Ես չեմ վախենում մահից, պարզապես երջանիկ եմ, որ ապրում եմ, տեսնում, լսում, զգում ու վայելում շրջապատող աշխարհը։ Աշխարհահռչակ Շանսոնյեն ծնվել է 99 տարի առաջ, մայիսի 22-ին, քնար և Միշա Ազնավուրյանների ընտանիքում։ Երևանի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի և արվեստի պետական քոլեջում մեծանուն հայի տարեդարձը նշում են հատուկ արարողակարգով։ Միջոցառման պատվավոր հյուրը Գագիկ Ծառուկյանն է։ Շանսոնյեի անվան կրթօջախի բոլոր հարկերում նրա երգերն են, մուտքի մոտ էլ փոքր մարմնով մեծ հայի ժպտադեմ դիմանկարն է։ Այստեղ սաները հաղորդակցվում են մշակույթի տարբեր ճյուղերի հետ, և այդ ամենը զուգորդվում է նաև հայրենիքի անունը բարձր պահելու դասով։ Գագիկ Ծառուկյանը շրջայցի ժամանակ կանգ է առնում նաև 44-օրյա պատերազմի ժամանակ զոհված տղաներից մեկի անունը կրող լսարանում։ Դահլիճում արդեն հյուրերին քոլեջի սաներն են սպասում։ Պարոն Ծառուկյանի ներկայությունը մեզ համար պատվելի է, հարգաժան պարոն Ծառուկյան, շնորհակալ ենք այցի համար։ Պարոն Ծառուկյանը, երբ որ իմացավ, որ մեզ մոտ ամսի 22-ին մայիսի այսօր տոնվելու է Ազնավուր 99-ը և դիմացը արդեն 100-ամյակն է, և մտահոգվեց, թե ինչ կարող է անել քոլեջի համար։ Մենք այսպես քննարկեցինք և հասկացանք, որ քոլեջը իր պատմության ընթացքում երբևիցե չի ունեցել մի կարևոր և մեծ շատ լավ գործիք, այսպեսի գեղեցկուհի, որ այստեղ է դրված այս ռոյալը, և պարոն Ծառուկյանի կողմից եկեք ծափահարենք ու շնորհակալություն հայտնենք, որ այսօր իհարկե լսելու ենք և վայելելու ենք նաև այս գործիքը, շատ գեղեցիկ երաժշտություններ, և անընդհատ մեր իհարկե ուսանողները ստեղծագործելու են այս ամենի շուրջ, և առիթից օգտվելով ուզում եմ ևս իմ շնորհակալությունս հայտնել, և պարոն Ծառուկյանին որպես մեր ազգային մշակույթի, ելի ասեցի, կրթության, սպորտի, երիտասարության բոլոր բնագավառներում որպես նվիրյալի, որպես բարեգործի մեր շնորհակալությունս ևս հայտնենք, և պարոն Ծառուկյան, խնդրեմ մոտենակ բեմ, որպեսզի ձեզ ևս շնորհակալություն հայտնեմ։ Առաջինը շնորհակալագիր տրվում է Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի Շարլ Ազնավուր քոլեջի մատաղ սերնդի կրթության և դաստիարակության գործում բարեգործական ծրագրով աջակցելու համար։ Այս կրծքանշան, և թույլ տվեք ձեզ պարգևատրել Շարլ Ազնավուր քոլեջի ոսկե հուշո մեդալով։ Մի հետաքրքիր անակնկալ են ենք արել պարոն Ծառուկյան ձեզ համար։ Մեր ուսանողները, քանի որ նկարում են, և գիտենք, որ դուք նվիրյալ եք մեր կրոնական արժեքներին, թույլ տվեք ես աստվածամոր հետաքրքիր նկարը ձեզ նվիրենք, կտավը մեր ուսանողների կողմից։ Աշխարում շատերն են հայերին ու Հայաստանը ճանաչել Ազնավուրով, հիմա էլ յուրաքանչյուր հայի պարտքն է բարձր պահել աշխարհահռչակ Շանսոնյեի անունը, հիշել ու միշտ վառ պահել նրա հիշատակը։ Հայ ժողովրդի շատ ճանաչված մարդիկ է ունեցել, որ մենք փառք ու պատիվ իրենց, և ինչքան շատ այնքան հայաց գավելի մեջ ճանաչում կունենա, և միշտ պետք է ուշացում դարձենք, դա մեծություն է, դա պարծանք է, հպարտություն է։ Գագիկ Ծառուկյանի նվերն էլ խորհրդանշական է, դեռ շատ սերունդներ երաժշտության այբուբենը կսովորեն արքայական դաշնամուրով, և մի օր էլ հնարավոր է աշխարհահռչակ երաժիշտների կենսագրությունում հենց այս կրթօջախի անունը գրվի։ Աշխարհահռչակ Շանսոնյեն կյանքից հեռացավ 94 տարեկանում, իր 100-ամյա հոբելյանին երգել չհասցրեց, բայց սերունդներին թողեց հսկայական ժառանգություն, մնալով անկրկնելի ու բացառիկ։